Արմեն Պրեսպետական լրատվական գործակալությունը ներկայացնում է այսօր սպասվող իրադարձությունները։ Այսօր սեպտեմբերի 18-ին կկայանա բարձրագույն դատական խորհրդի հանդիպումը Երևան քաղաքի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանի դատավորների հետ։ Լրագրողների հետ կհանդիպի բարձրագույն որակավորման կոմիտեի նախագահ Սմբատ Գոգյանը, նա կներկայացնի գերատեսչության աշխատանքները։ Խաչիկ գյուղը կրկին հյուրընկալելու է Գաթայի փառատոնը, համայնքի ներկայացուցիչներն ու պետական կառույցների ներկայացուցիչները կներկայացնեն փառատոնի միջոցառումները։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը միջազգային և հասարակական կազմակերպությունների հետ ներկայացնում է աղքատության հաղթահարման ուղղված նոր մոտեցումներ։ Սպասվող հանդիպմանը կհրապարակվեն աղքատության փուլային հաղթահարում ծրագրի արդյունքները։ Հայրենադարձության մասին նոր օրենքը մասնագետների քննարկման առանցքում Սփյուռքի գործերով գլխավոր հանձնակատարի գրասենյակի ներկայացուցիչները, փորձագետները կանդրադառնան օրենքի կարևոր դրույթներին։ Տավուշում կկայանա Տավուշն աշխարհի աչքերով միջազգային նկարչական սիմպոզիումի պաշտոնական բացումը։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի վեհարանում կմարվի և շրջանառության մեջ կդրվի մեկ նամականիշ նվիրված «Կրոն Հայոց վեհարան» թեմային։ Այս և այլ թեմաների մասին կարող եք մանրամասն ընթերցել armenpress.am կայքի էջում, հետևեք մեզ Twitter-ում և Facebook-ում։